Görüntüsü kanı kırmak artık Mayıs'ın elinde kapı. Şimdi Mayıs'ın elinde kapı. Bana şu şimdi. İşkan. Kamatız? Şu işte kan, ne? Kiç. Kiç, inçkan. De, mi tete yüz gidiz şat çam kamu, yüz kiç çam. Ha, çete o harpımız, çes kamu. Evla öyle şu iş, gel kamu. Aşkım can, bu kez parales orpes harpetoğ, uriş ban mı tatsi? Aksiyonu harpetoğ ez dertse. Şu işte bar barırın kez asın. Ba intelektüel em ես Աշ։ Չիչա, դե դու առանց պատճառ ոչ ոք համար։ Պատճառ կա, չէ, առիթ։ Հա։ Իսկ առիթի կենացը խաղ։ Առիթի կենացը ոչ։ Պահի կենացը։ Ոտքի վրա։ Ծնողների կենացը, բան հա դե։ Այսինքն ամեն ինչ օրենքով։ Բացի սկզբից ասեմ, ես համար եմ մեր հայրենիքի կենացը։ Մեկ։ Խմել ենք մեր անկախության կենացը։ Շուշ ասա, չխմեին շուշ։ Հրաշալի է, երկուսն էլ հրաշալի կենացներ։ Շուշ մեր հզոր բանակի կենացը։ Շատ հզոր կենացը։ Շուշ ջան, քո կենացն եմ խմել շուշ։ Քան շուշ։ 8 անգամ քո կենացն եմ խմել։ Իսկ իար հետևից թե ժամանակ առ ժամանակ։ Իար հետևից շուշ ջան։ Երեխո կենացն եմ խմել։ Քուզիկ։ Կնանսենակ։ Երեխո կենացը 3 անգամ խմել եմ։ Կարո՞ղ եք իջա։ Ես ո՞ր եմ կենաց չեմ թողել։ Աշխատ։ Արա։ Ցեի մորացի ես այդ սխալ կյանքում չէի դուրտել։ Շուշան ներողություն, ցավը տան։ Ինքս տեյա, չէ՞։ Ասա դու սпасես այդ իրեք ադել իրեք կենացը խմեմ գա։ Ու քնի մուր։ Շուշան։